Տարվա մեջ մի քանի օր կա, որին սպասում ենք բոլորը, դրանցից մեկը սեպտեմբերի 1-ն է, որին առաջինը սպասում են երեխաները։ Սակայն Հանրապետությունում կորոնավիրուսի համավարակի պատճառով առաջացած վիճակն հնարավորություն չի ընձեռում այս հիշարժանորն այցելել դպրոց։ Ցավալիորեն, առաջին դասարանցիները ևս ստիպված են սեպտեմբերի 1-ն անցկացնել առանց ուսումնական հաստատություն մուտք գործելու։ Ինչպես են ուսումնական գործընթացին պատրաստում Հանրապետության դպրոցները։ Այս եւ այլ հարցերի շուրջ իրավունք թիմին զրուցել է Հայրապետ Հայրապետյանի անվան թիվ 78 դպրոցի տնօրեն Ազնի Միրզոյանի հետ։ Նկատենք նաև, որ այս դպրոցում է սովորել ապրիլյան պատերազմում նահատակված Հերոս Հետախույս Սասուն Մկրտչյանը, ում հիշատակին նվիրված հատուկ դասասենյակ է հատկացված դպրոցում։ Տիկին Միրզոյան, այսօր սեպտեմբերի 1-ն է եւ սովորաբար երեխաները պետք է գային դպրոց առաջին օրը, հա, բայց համավարակով պայմանավորված սեպտեմբերի 1-ը տեղափոխվել է սեպտեմբերի 15-ին, հա, ուսումնական գործընթացը ստեյության բնականոն հունի մեջ է մտնելու արդեն սեպտեմբերի 15-ից։ Այս օրերի ընթացքում ինչ աշխատանքներ են իրականացվում դպրոցում, համավարակով պայմանավորված կանխարգելիչ աշխատանքները, որքանով են դժվարացնելու ուսուցիչների եւ երեխաների, այսպես ասած, ուսումնական պրոցեսի բուն գործընթացը։ Բարև ձեզ։ Մեր ազգի համար եւ կարծում եմ դպրոցահասակ երեխա ունեցող ցանկացած մեկի համար սեպտեմբերի 1-ը շատ հիշարժան օր է։ Եվ յուրաքանչյուր տարի այսօրը մեծ շուքով ու տոնախմբությամբ փորձում ենք բոլոր երեխաների մուտքը ապահովել դեպի դպրոց, բոլորը շատ մեծ անհամբերությամբ սպասում էին այս օրվան, եւ նաեւ այդ տրամադրվածությամբ առավոտյան բոլորս մեկս մյուսին շնորհավորել ենք սեպտեմբերի 1-ի առիթով, անկախ նրանից, թե մենք ինչ տարիքի, հա, մարդիկ ենք եւ շրջանավարտ ենք, ուսուցիչ ենք, պարզապես ծնող ենք, ով նաև դպրոց է հաճախել ու իր համար շատ կարևոր մեկ օր է սեպտեմբերի 1-ը, ու նաև այդ կարծես թե ավանդույթը այս տարի փոխանցվեց օնլայն հարթակով բոլոր դասղեկները իրենց դասանի երեխաներին շնորհավորական բացիկներ են ուղարկել, նաև որքան հնարավոր է կարողացել են այդ երեխաներին շնորհավորել այսօրվա առիթով, անկախ նրանից, որ երեխաները այս տարի այսպիսի պայմանավորված համավարակով հնարավորություն չունեցան դպրոց հաճախել, բայց ամեն դեպքում օրը տոնական է եւ փորձում ենք այդ տոնական օրը պահել, պահպանել այդ տրամադրությունը ու փոխանցել նաեւ մեր աշակերտներին։ Երթան արդեն գիտենք, որ նախարարի հրամանով երեխաները սեպտեմբերի 15-ից հաճախելու են դպրոց դիմակներով, դասամիջոցներին չպետք է դուրս գան, հա, գրատախտակին մոտենալն է արգելված, սա ինչ լրացուցիչ դժվարություններ է ստեղծելու թե աշակերտների եւ թե ուսուցիչների համար, մասնավորապես տարական դասարանների երեխաներին է վերաբերում, ծնողները այդ մտահոգությունը ունեն, գիտենք, որ իրենք ավելի շարժուն են, ավելի ակտիվ են, եւ ինչպես եք պատկերացնում, ինչպես եք պատրաստվում այդ գործընթացն իրականացնելու։ Ասեմ, որ բոլոր դպրոցները վաղուց արդեն առաջնորդվում են ուղեցույցի բոլոր կանոններով եւ բոլորս պատրաստվում ենք սեպտեմբերի 15-ի մեր աշակերտներին ընդունել դպրոց, բայց նաեւ սեպտեմբերի 14-ին առաջին դասարանցիները կհաճախեն դպրոց համապատասխան այդ ուղեցույցի, յուրաքանչյուր դասարանը կբաժանվի երկու խմբի։ Գիտեք, որ յուրաքանչյուր աշակերտի պետք է ուղեկցի միայն մեկ ծնող, բայց ծնողի մուտքը դպրոց արգելված է, հետևաբար մենք տարբեր ժամերի մեր դասղեկները կդիմավորեն իրենց դասարանի այդ խմբերին, ստացվում է, որ յուրաքանչյուր դասարան երկու խմբի կբաժանվի, որովհետև դասարանների կոմպլեկտավորումը մինչև 35 աշակերտ է, հետևաբար յուրաքանչյուր խմբում կլինեն 17-18 առավելագույն թվով աշակերտներ, ինչը բարետատան եւ մեր նախարարության հրահանգով թույլատրելի սահման է, առավելագույնը պիտի լինի 20 աշակերտ, մենք այդպիսի մեծ թվով խմբեր չենք ունենա, մեզ մոտ կլինեն 17-18 հոգանոց խմբերով աշակերտներ, եւ առաջին դասարանցիների առաջին խումբը կդիմավորի դասվարը որոշակի ժամի, որից հետո
ընդմիջում կլինի եւ 1-2 ժամ հետո կդիմավորեն նաեւ մյուս խմբին ու ծնողներին, որպեսզի կարողանանք այդ երեխաները, որ մուտք գործեն դպրոց, իրենցից հետո նաեւ այդ դասասենյակը ախտահանենք ու պատրաստվենք հաջորդ խմբի ընդունելությանը։ Ինչ վերաբերում է հաջորդ օրվա սեպտեմբերի 15-ի մյուս դասարանների աշակերտների մուտքին, դպրոցը արդեն կարծես թե պատրաստ է ընդունելու, որովհետև այն անհրաժեշտ բոլոր ախտահանող նյութերը արդեն վաղուց ձեռք ենք բերել։ Դպրոցը որքան որ հնարավոր է նորոգման աշխատանքներ իրականացրվել է, եթե դուք շրջեք դպրոցում կտեսնեք, որ բոլոր հարկերը եւ դասասենյակները թարմացված են, այնտեղ որտեղ անհրաժեշտ էր վերանորոգում կատարել, վերանորոգված է, ապահովված ենք բոլոր նյութերով եւ այս պահին բոլորս լծված ենք մի աշխատանքի համապատասխան ուղեցույցի՝ դասավորել դասասենյակների սեղանաթոռը այնպես, որ յուրաքանչյուր աշակերտ կարողանա 1.5 մետր հեռավորությունը ապահովել։ Միակ դժվարությունը, կարելի ասել, երևի առաջին դասարանի երեխաներին այսպես հասկացնել, որ իրենք չեն կարող շրջել դասարանում, մոտենալ գրատախտակին, որովհետև իրենք ակտիվ երեխաներ են եւ ամեն տարի մեզ համար 1-2 ամիս կարծես թե կազմակերպչական փուլ էր ընթանում, մինչև որ աշակերտը ինքը հարմարվում էր դպրոցի դասարանային համակարգին։ Երեխան ինքը ակտիվ է իր բնույթով եւ հատկապես այդ տարիքային խմբի երեխաները, բայց մեր ուսուցիչները շատ փորձառու են եւ ուսուցիչների հետ նաեւ ունենք ուսուցչի օգնականներ, ովքեր կփորձեն ամեն բան անել, որպեսզի մենք կարողանանք համաձայն ուղեցույցի յուրաքանչյուր կետի եւ պահանջի իրականացնել դպրոցում դասընթացը եւ կարողանանք ապահով պայման ստեղծել երեխաների համար։ Ասեմ, որ այսօր վաղը ամենաուշը դպրոցի մուտքի մոտ կտեղադրվի նաև ախտահանիչ սարք, որը մեծ առավելություն կտա բոլորիս, որովհետև այդ ախտահանիչ սարքը այնպես է, որ մուտք գործող յուրաքանչյուր մարդ ինքը արդեն ախտահանվում է ու մուտք գործում դպրոց, որից հետո արդեն կլինեն նաև ձեռքերը ախտահանող սարքեր ու համապատասխան բոլոր պարագաները, բացի դրանից նաև բուժքույրը բոլոր դասարաններում կիրազեկի, նաև վերապատրաստում է ուսուցիչներին, որպեսզի իրենք էլ իրազեկված լինեն, չնայած այն բանին, որ բոլորը այսօր համացածով անընդհատ կարծես թե տեղեկացված են, բայց միևնույն ժամանակ ճիշտ է, երբ դու քո կոլեկտիվում կարողանում ես համապատասխան վերապատրաստումներ անցկացնել ու նաև ներքին պահանջներն ու կանոնները սահմանել, որի համապատասխանել բոլորը կսկսեն աշխատել եւ իրականացնել այս դասապրոցեսը։ Կարծում եմ, որ պիտի կարողանանք դպրոցում աշխատանքը հեշտ այդպես որակել հնարավոր չէ, բայց մեր հանրապետության բոլոր դպրոցները, բոլոր մանկավարժները պատրաստ են հոգեբանորեն այս ծանր իրականությունը դարձնել մի քիչ իրենց համար ցանկալի, որովհետև շատ երկար ժամանակ կտրված են եղել իրենց աշակերտներից, աշակերտներն էլ ուսուցիչների հետ շփումից, ու բոլորը, ում մենք կարողացել ենք այսպես զրուցել ում հետ, բոլորը միայն մեկ կարծիքի են, որ կարոտել ենք դպրոցը, ցանկանում ենք անպայման առերես շփում, եւ ծնողների մեծ մասն են այս կարծիքին։ Համենայն դեպս կլինեն աշակերտներ, ովքեր չեն կարողանա մասնակցել դասարանային համակարգով, այդպիսի աշակերտները բժշկի տեղեկանքով եւ ծնողի դիմումի համաձայն, ինչպես ուղեցույցում է նշված, իրենք կդիմեն դպրոց եւ արդեն դիմում են
ու այդ աշակերտների համար online կկազմակերպեն դասընթացներ։ Հետո աշակերտը իր ձերբերած գիտելիքը արդեն դպրոցում կկարողանա գրավորի տեսքով ուրեմն ներկայացնել եւ ուսուցիչը կստուգի աշակերտի ձերբերած գիտելիքը, որը նաեւ կգնահատվի որպես իր համար հետո կիսամյակային գնահատական եւ ընթացիկ գիտելիքի ստուգման գնահատական։ Կարծում եմ բոլորս ենք պատրաստ, բոլոր տնօրենները շատ պատասխանատու, այսպես կազմակերպված մեծ պատասխանատվությամբ ստանձնել են այս աշխատանքը ու բոլորս պատվով պիտի դուրս գանք այս դժվար իրավիճակից։ Ես որևէ խոչընդոտ այս պահին չեմ տեսնում, որ կարող է մեզ այս պահին դժվարություններ, իհարկե միշտ կան դժվարությունները, անկախ նրանից կար այս համավարակը, չկար համավարակը, դժվարություններ միշտ եղել են, բայց կարծում եմ, որ շատ փորձառու եւ ուսուցչական եւ մանկավարժական եւ ղեկավար մեր աշխատակիցների եւ մեր ղեկավարության հրահանգները, որոնք շատ փորձառու այսպես հետևողական բացատրել են նաեւ ուղեցույցի ուրեմն կանոնները եւ դրանց իրականացման ձևերը, պարբերաբար եղել են սեմինարներ նախարարության կողմից, քաղաքապետարանի կրթության, հանրակրթության վարչության կողմից, բոլորը ամեն բան անում են թեթևացնելու դպրոցների առջև ծառացած այս դժվար խնդիրները իրականացնելու այդ պայմաններում։ Տիկին Միրզոյան, իսկ լրացուցիչ հաստիքներ պատրաստվում եք ներդնել, որպեսզի այ հենց ուսուցիչների օգնական է լինեն, որպեսզի ավելի հեշտ հաղթարեք այդ հատկապես տարական դասանների երեխաների հետ կապված կանխարգելիչ աշխատանքները։ Լրացուցիչ հաստիքներ, ուրեմն մենք այն հաստիքները, որ ամրագրված է դպրոցում եւ տրված են մեր թույլատրելի սահմաններում, այդ հաստիքները, ուրեմն եթե կունենանք թափուր տեղեր, անպայման կլրացնենք, եթե ցանկացողներ կլինեն, եւ հայտարարություն էլ տրված է, բայց ուզում եմ ասել, որ դպրոցում կան շատ երիտասարդ կադրեր, ովքեր մեծ ավյունով եւ մեծ այսպես սիրով պատասխանատվությամբ կստանձնեն այն դժվարությունը, որ կլինի առաջին պահին երեխաներին հոսքը ընդունելուն դպրոց, այդ պահն է մեզ համար մի փոքր ավելի խիստ պատասխանատու, ոչ թե որ երեխան արդեն իր դասարանում կլինի, այստեղ արդեն ուսուցիչները կկարողանան կարգավորել։ Իսկ այդ պահին երիտասարդներ, երիտասարդ ուսուցիչներն ու թիմը իրենք կանգնած կլինեն, ջերմաչափման խնդիրն է, որ պիտի մեծ քանակությամբ մարդիկ լինեն, որ կուտակումներ չառաջացնեն, մենք արդեն 5-6 ջերմաչափ ձեռք ենք բերել, այդքան մարդ եթե կանգնի, միանշանակ որևէ ձևով բուժքրոջ հետ իհարկե միասին պիտի կարողանանք այդ հոսքը ապահովել։ Սա է դժվարությունը, առաջին պահի մուտքը։ Մենք մոտավորապես 1000 աշակերտ ունենք, այդ 1000 աշակերտը իհարկե մեկ հերթով ընդունել հնարավոր չէ, բնականաբար որ 3 օր պիտի դպրոց գան, կկիսվի այդ թիվը, արդեն մեզ համար մի քիչ ավելի թեթև կլինի այդ գործընթացը ու կկարողանանք ապահովել։ Իսկ ախտանից սարքը դա ձեր դպրոցի առավելությունն է, թե բոլոր դպրոցներին է։ Առավելություն որևէ մեկ առավելություն չունի, դպրոցները իրենց տնտեսումների հաշվին, ով ինչ կկարողանա, ամեն մեկը մի տարբեր տիպի սարքեր են ձեռք բերում։ Հիմա մեկը կարող է այդ կարգի սարք լինել, մյուսը մի ուրիշ սարք լինել, մեկը չգիտեմ ուլտրամանուշակագույն ճառագայթների միջոցով ախտահանող սարք ունենալ, որըս ինչ կկարողանանք ձեռք բերել։ Մենք բոլոր տնօրեններով մեկս մյուսի հետ խորհրդակցում ենք, ով որտեղ ինչի մասին տեղեկացված է, որ այսպիսի սարք կա, որ հնարավոր է ձեռք բերել, եւ դա կլինի մեր նախահաշվում նախատեսված գումարների շրջանակներում, անպայման ամեն բան պիտի անենք, որպեսզի խուսափենք ավելորդ լուրջ վարակի տարածմանը որևէ մեկիս այս պահին, դա չի կարող չհուզել, որովհետև
գաղտիկ չէ, որ դպրոցներում տարեց ուսուցիչներ են աշխատում, և եթե ուսուցիչը ինքը որոշել է, որ պիտի ինքը դպրոցում աշխատի, ոչ օնլայն, այլ պիտի գա առկա երեխաների հետ իր դասը վարի, հետևաբար մենք էլ պիտի կարողանանք, փորձենք ամեն բան անել, որպեսզի այս ուսուցիչները պաշտպանված լինեն։ Որքան առաջին դասարանցի եք ընդունելու այս տարիտիկին Միրզոյան, և համատաս նախորդ տարիներին այդ թիվը նվազել է, թե աճել է, և ինչով եք պայմանավորում։ Այս տարի ընդունել ենք 138 աշակերտ առաջին դասարան, ձևավորվել է 5 առաջին դասարան, անցյալ տարի ունեցել ենք 124 աշակերտ 4 դասարանով, ինչով է պայմանավորված չեմ կարող ասել, բայց քանի որ գրանցումները օնլայն են և մենք չենք տեսնում ծնողին և չենք կարող հասկանալ, հա, ինչով է պայմանավորված այդ մեծ հոսքը դպրոց ծնողների, ամեն դեպքում կարծում եմ ուսուցիչների ճանաչիր աշխատանքով, միմիայն աշխատանքով է պայմանավորված, եթե ծնողը վստահում է դպրոցին և իր երեխային առաջին դասարանի առաջին քայլերը վստահում է հատկապես այս դպրոցի դասվարական այդ համայնքին, նշանակում է, որ այդ համայնքը բավականին լուրջ աշխատանք է իրականացրել և ձեռք է բերել իր վստահությունն ու նաև ցույց է տվել են կարողությունը, որ ինքը կարող է այդ տարիքի երեխայի հետ լավագույնս աշխատել։ Շնորհակալ ենք Շատիկին Միրզոյան, ձեզ բարի երթ։ Բոլորիս բարի երթ և անփորձանք ուսումնական տարի բոլորիս։ Շնորհակալ եմ։